շաբաթը ինչ մենք դուրս ենք եկել փողոց եւ հանուն Հայաստանի ներկայի ու վաղվա օրվա գիշեր եւ ցերեկ ապացուցել ենք որ վճռական ենք ու կանգնած ենք միջև հաղթանակ Համաձայն եք Այո Ձեր խաղը տանեմ Այս օրերին իշխանությունները ուշ կիրառեցին տարատեսակ սադրանքներ հրահրելով փորձեցին արժեզրկել շարժումը ցույց տալ թե իբր այս ամենն ինքնանպատակ է դառել փորձեցին վախեցնել քաղաքացուն որոշ դեպքերում հաջողեցին բայց ի հակառակ այս բոլոր քայլերի Հայաստանի Հանրապետության քաղաքացին կանգնած է բարիկադների մատույցներում անվախ ու պատրաստ վճռական քայլերի այո այս օրերին մեզ տարատեսակ մեղադրանքներ են հնչեցնում դրանց մի մասի հետ համաձայն եմ մենք արել ենք ամենակարևորը այս բոլոր ճնշումներին ի պատասխան կանգնել ենք Հանրապետության թիվ 1 քաղաքական փողոցում ուր գտնվում են սահմանադրական դատարանը ազգային ժողովը եւ նախագահական նստավայրը եւ պահել ենք այս բարիկադները Բրավո ձեզ ժողովուրդ Իսկ այս ընթացքում մենք պարապ չենք մնացել։ Քննարկել եւ իրավիճակը հասկանալով փորձել ենք անել այնպիսի քայլեր, որ չստապենք ու ձախողումները չգրանցենք։ Քայլերը որոշում ենք միասին։ Իհարկե չի վերաբերվում քաղաքացիական հագուստով ոստիկաններին։ Քայլերը որոշելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Բրավո! Դրա համար այսօր դիմում են բոլորին։ Խենթ երիտասարդներից մինչև իմաստուն ավագ սերունդ։ Մենք պարտավոր ենք քայլեր իրականացնել։ Խաղաղ, բայց իշխանությանը մարտահրավեր նետող քայլեր։ Հակառակ դեպքում կմնանք քչերով։ Եվ դա է իշխանությունների ուզածը։ Նրանք մեզ առամարում են Այսօրին զգացել եք նրանց պահվածքը։ Ամոթ։ Ինչ ամոթ հետ լք։ Եվ կասկածի տակ դնում են մեր վճռականությունը։ Այսօր դիմում եմ բոլորին։ Մի շփում ալ։ Ես ասում այսօր դիմում եմ դա մեզանից յուրաքանչյուրինն է, ոչ թե Դավիթ Սանասարյանին։ Հա։ Դիմում եմ նրանց, ովքեր հաղթանակ գտան Սերժ Սարգսյանի հայտարարության մեջ ու չեկան Բաղրամյան։ Նրանց ովքեր կարծեցին որ պայքարը օրորի մարում է եւ ճուզեցին իրենց վրա վերցնել պատասխանատվությունը գիտեք հայտի խոսքեր կան բայց ոչ մի բան չենք ասում այդպես կարծողներին նրանց ովքեր կարծեցին որ պայքարը օրորի մարում է եւ ճուզեցին իրենց վրա վերցնել պատասխանատվությունը նրանց ովքեր մի փոքր Կող քաշված սպասում են զարգացումներին, որ միանան ճիշտ ճանապարհին։ Նրանց, ովքեր ուզում են Հայաստանը դուրս բերել այս ճահճուտից, ովքեր ուզում են ծրել գաղտնի մթնոլորտը եւ երկրում իրավիճակ փոխել։ Ես դիմում եմ մտավորականներին, որոնցից շատերն այս օրերին անտարբեր չեն եղել։ Իրենց մտքով, խոսքով, իրենց ներկայությամբ Կանել է ժողովրդի կողքին։ Այսօր ամբողջ աշխարհը հետևում է մեզ։ Մարտահրավերը նաև քաղաքական ուժերինն է։ Ցույց տվեք ձեր մասնակցությամբ ժողովրդին եւ աշխարհին, որ չեք իսում ռեժիմի ստերը եւ ձեր միասնականությամբ կանգնած եք ժողովրդի կողքին։ Այո։ Այո։ Եկեղեցին իշխանություններին չէ։
հարգելի եկեղեցականներ, ցույց տվեք իշխանություններին, որ դուք պահանջատեր ժողովրդի կողքինն եք։ Դիմում եմ նաև Սփյուռքին, սիրելի այնակիցներ, դուք արդեն ցույց եք տվել ձեր վճռականությունն ու սոլիդարությունը մեր պայքարին։ Խնդրում ենք բոլորին բողոքի ակցիաներ անցկացնել տարբեր երկրներում Հայաստանի դեսպանատների դիմաց, միանալով մեր պահանջին։ Այսօր դիմում եմ տարբեր շարժումների ժամանակ իրար կողք կողքի կանգնած, ձեռք ձեռքի բռնած, ուսուսի տված այն քաղաքացիական ակտիվիստերին ու այն աղջիկներին ու տղաներին, և դիմում եմ, որ մենք բոլորով այսուհետ առաջին շարքը շարունակենք միասին պահել։ Դա շատ կարևոր է, ժողովուրդ։ Այսօր մենք մարտի դուրս չենք եկել։ Մենք շարունակում ենք մեր խաղաղ, բայց անկոտրում պայքարը ու սկսում ենք վճռական փուլը։ Պատրաստ եք։ Այո։ Դիմում ենք իշխանություններին։ Բաղրամյան պողոտան մենք չենք բացելու, քանի դեռ մեր պահանջները կատարված չեն, և դրա համար սպասում ենք մինչև երկու շաբթի ժամը 21:00, և եթե մեր պահանջներից գոնե մեկը չկատարվի, ուրեմն սկսում ենք մեկ քայլ առաջ բողոքի ակցիան։ Այո։ Այո։ Եվ երկու շաբթի օրվանից քաղաքացիական շախմատի մեր այս կարևոր բարիկադները, ովքեր աղբամաներ են կոչվում, նրանք վաղուց աղբամաներ չեն, նրանք մեր սիմվոլ բարիկադներն են։ Այո։ Բրավո։ Այս բարիկադները ամեն նոր օրվա 21:00-ին, եթե չենք ստանում պատասխան, մեկ քայլ առաջ տանում ենք դեպի պատրաստ ենք։ Այո։ Մեկ անգամ ևս հիշեցնում ենք մեր պահանջները։ Չեղարկել էլեկտրային էներգիայի սակագնի թանկացման հակասոցիալական որոշումը։ Պատժել խաղաղ հանրավայրի մասնակիցների և լրագրողների նկատմամբ բռնություն կիրառած ոստիկաններին և դադարեցնել քրեական հետապնդումն ընթացող խաղաղ հավաքի մասնակիցների նկատմամբ։ Վերանայել սակագինը նվազեցման միտումով։ Սա այն առաջարկը, որը վերադարձնելու է քաղաքացիական պայքարը։ Ուրախ եմ, որ այս օրերին մենք երգեցինք, պարեցինք, գիրք կարդացինք և մտավոր աշխատանքով զբաղվեցինք, բայց այս ամենը լավ է, երբ կա պայքար։ Մենք դեռ պարելու ու երգելու ենք, մեր ուրախ օրերն առջևում են, մեր լույսը բացվելու է, մենք հասնելու ենք մեր նպատակին։ Այո։ Հիմա շատերիդ մոտ, ժողովուրդ ջան, հիմա շատերիդ մոտ հարց կառաջանա։ Ինչ կարող են անել իշխանությունները։ Կարող են բերման ենթարկել, ես ասեմ, ինչ եմ կանխատեսում, հա։ Ամեն ինչը կարող են։ Կարող են մեզ բերման ենթարկել, օրինակ ինձ որպես հայտարարողի, կարող են իմ նկատմամբ քրեական գործ հարուցել։ Մեզ կտ կայնած են։ Բայց չեն կարող մեզից ստանալ համաձայնություն։ Թույլ տվեք, ես ելույթ ունենամ։ Թող վերջացնի, հետո կունենա։
ժողովրդին գերեթող իշխանություններին վերջ ի վերջո պետք է հասկանանք, որ Հայաստանը մենք ենք, իրական իշխանությունը մենք ենք, այո, երկրի տերերը մենք ենք, այո, եւ ունենք բարոյականություն, այո, ու ամենակարևորը չենք պատճառվում. Հայաստանի Հանրապետության հպարտ ու խիզախ քաղաքացիներ, որոշումը մերն է, իսկ մեր որոշման վրա չպետք է ազդեն, բայց ես արդեն ավելորդել եմ գտնում, քանի որ ժողովրդի տրամադրությունը տեսնում եմ եւ քաղաքացիական հագուստով ոստիկանների ուղղակի քվեարկությունը իրենց բավական փոքր ամաստություն են ունելու ու չեն կարողանալու քվեարկության վրա ազդել։ Ամեն դեպքում այո, մենք մեր կողքիններին շատերը դարձել են այսօրին ճանաչել եք այդ ոստիկաններին, շատերը այսօրին ճանաչել եք այդ ոստիկաններին քաղաքացիական հարցը, այո, դիմում եմ ժողովրդին, ես ինքստիկան էս արդեն արդյոք իշխանությանը տալիս եք ժամանակ միջև 27:21:00 որից հետո սկսում ենք մեկ քայլ առաջ մեր վճռական ակցիան տալիս են։ Եթե այո, ժամանակը հաշվի, ժամանակը գնաց, Հայաստան ոտքին, Հայաստան ոտքին, դեպի Բաղամյան, Սանդեր, գնա ելույթ, գնա ազատ, հանկարծ, Հայաստան, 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 Կուպարի, մենք եկել ենք պայքարի, եւ եթե կլինեն բախումներ, մենք պատվով դուրս կգանք եւ կանենք ամեն ինչ, որ մեր խաղաղ ցույցով, մեր խաղաղ կեցվածքով այդ բախումներին չենք պատասխանելու, մենք կանելու ենք ամուր ուղակի։ Դավիթ Առավոտյան հայտարարեցիք, որ ձեր նախաձեռնող խումբի մեջ գուցե որ կան մարդիկ, ովքեր ոստիկանությանը տեղեկացնում են ձեր անելիքների մասին, պարզեցիք այդ անձը։ Անկեղծ ասած չենք պարզել, անկեղծ ասած որ մենք շատ չի անհանգստացնում դա, մենք կրիմինալ քայլեր չենք անում եւ ոստիկանները կարող են մեզնից առաջ իմանալ շատ բաներ, լսում են հեռախոսներն, ամեն տեսակ, մենք դրա համար ավելի շատ թափանցիկ ենք, բայց երբ որ մենք առանձնանում ենք ոչ թե նրա համար, որ մեզ չլսեն, մենք առանձնանում ենք, որ կարողանանք քննարկում տեղի ունենալ, թե չէ մենք վախենալու բան չունենք, մենք գախնի բաներ չենք քննարկում, ուղղակի կան ոստիկանները գիտեն մեր պլանների մի մասը չգիտեն, իսկ այդ մի մասը կիմանան, երբ որ ժողովրդի հետ բոլորս նորից քննարկեն։ Այսօր ես ասացի այն, ինչ որ ունենք որոշած այսօրվա համար, մնացածը հաջորդի։ Ինչ չեք կարծում ձեր քայլը բախումների կտանի ոստիկանին։ Մենք չենք գնում բախումների, մենք չենք գնում բախումների, մենք չենք գնում Բաղրամյանը գravel, Բաղրամյան 26-ը գravel-ու, մենք չենք եկել այստեղ նստելու, երկու պարանելու։ Մեզ պետք է պատասխանեն։ Երբ որ մեզ չեն պատասխանում, երբ որ առամարում են, դրա համար իրանք այսօր դուք կտեսնեք, որ այդ առամարանքը վերապոխվի եւ նորից կսկսեն մեր այդ բանակցը։ Դավիթ, եւ մի հարց էլ, ինչ ես։ Միրոպե է կարհամար։ Դավիթ, ինչ ես կարծում այս որոշումը ինչ որ ձեւ կազդի, որպեսի մարդիկ նորից գան այստեղ։ Անկեղծ ասած, ժողովուրդը քայլ էր ուզում եւ մենք չենք ուզում շտապել, եւ այդ չշտապելու արդյունքում շատերը ուղղակի հիասթափվեցին կամ գտան, որ իմաստ չկա շարունակելու պայքարը, բայց այսօր ես վստահ եմ, որ նրանք տեսնեն, որ մենք վճռական ենք, եւ շահագրվում էր, որ իբր սա չենք քանդում, մեզ նվեր էին անում, ու մենք էլ իշխանությունների հետ համագործակցում ենք։ Նման բան առավոտից երեկոն ես լսում էի, որ շրջակայում։ Եթե մենք անգամ թողենք այս բարեկատները այստեղ ու գնանք տուն, նրանք չեն քանդելու, որովհետեւ գիտեն, եթե քանդեն, այստեղ ավելի շատ ժողովուրդ է առաջ հավաքվելու։ Դրա համար ժողովուրդ ջան,
ես խնդրեմ, որ նմանատիպ ոչ հիմնավորված, ես դիմում եմ ոչ թե լրագրողներին, այլ դիմում եմ մեր քաղաքացիներին, չհիմնավորված մոտեցումներին շատ տեղիք չտալ, եւ մենք միասին ժողովրդով միասին մեր լուրջ քայլեր անելու ենք, եւ դրանում համոզվելու են նաեւ իշխանությունները։ Մենք խնդիր մեր կռիվը ոստիկանության հետ չի, իշխանությունները փորձում են ոստիկանության վերեն ոստիկանություն քաղաքացի հարթակ, բայց մենք մեր խնդիրը ոստիկանությունը չի, բայց նաեւ չենք վախենում ոստիկանական ցանկացած գործողությունից։ Ես ասեցի ինքս, որ դրանով պատասխանատվություն վերցրեցի, որ վաղը հնարավոր է իմ հանդեպ քրական գործ հարուցել։ Մենք չենք վախենում ոչ քրական գործերից, ոչ այդ սպառնալիքներից։ Լավ, եւ խնդրեմ մի անգամ էլ կրկնես պահանջները 3, որոնց չի արդեն։ Առաջինը չեղարկել համարել, այն ինչ որ որոշել են հանրային ծառայությունների կարգավոր հանձնաժողովը։ Երկրորդը՝ պատժել ամսի 23-ին ժողովրդի վրա ուշ կիրառած ոստիկաններին եւ նրանց հրաման տվողներին, պատկերացնում եք, ես չեմ ուզում ավելին բացել, եւ երրորդը՝ վերանայել այսօրվա սակագինը։